ուրեմն եղել են խախտումներ, որ լրատվական կայքերը այսօր տեղադրել էին, նայել ենք մենք, ուրեմն տեղամասին ներսում են եղել, տեղամասից դուրս են եղել, մի քիչ ավելի լուրջ տեղամասից դուրսի խնդիրն է, երբ լրագրողի հեռախոսը ինչ-որ մի քաղաքացի տեղամասից դուրս ձեռքից վերցրել եւ ասենք գցել այն կողմ մեր ունեցած ինֆորմացիայով, ուրեմն լրագրողը նկարահանելուց է եղել քաղաքացուն, ընտրությունից հետո արդեն դրսում, եւ այդ կինը խնդրել է իրեն չնկարահանել, ասել է ամուսինս նոր է մահացել, խնդրում եմ ինձ մի նկարանի։ Լրագրողը շարունակել է նկարահանել, նա էլ հեռախոսը վերցրել գցել է։ Հիմա քննիչները զբաղվում են, հեռախոսը արգրավված է, քննչական գործողություններ են կատարվում, սա ընդհանուր պրոցեսի հետ կապ չունի։ Շատ բան, իսկ այլ